մամուկիտես կևը որոշել է բողնել։ Ձյան եմ փորձել այնքնան սպանություն գործել։ Գնա հենց հիմա, գնա, գնա արևի տասա, որ ինքը հաղթել է։ Գնա արևի տասա, որ հիմա ես ու ինքը իրար նման ենք, որ ինքը հաղթել է, որ ես իմ վրա ձեռք եմ բարձրացրել։ Գնա դեր! Ինչ ուզում ես արա, իմ համար արդեն մեկ ա։ Ես գիտեմ, որ խնդիրը մենակ փողը չի, ես քեզ ինչ եմ արել, ինչ ես ուզում ինձնից։ Ես ուզում եմ, որ դու գնաս օֆիս, $10,000 երկանես ու բերես ինձ։ Շատ բաներ կիմանաս։ Մաման բժիշկան չեց, ասեց ես դուրսը սպասեմ։